ման պատմական օրն է եւ դատարանի դալիճում նախկին զինվորականի գեներալ հայրենիքի սահմանները պաշտպանած Գրիգորի Խաչատրյանն է եւ Շուշի ազատագրման հրամանատարներից մեկը Սեյրան Օհանյան եւ ժամանակին կհիշեցնեմ եւս մեկ նման դատավարություն երբ Ռոբերտ Քոչարյան Յուրի Խաչատուրով մյուսները նույն Շուշի ազատագրման օրը դատարանի դալիճում նստած էին սա իշխանությունների մոլագալության ցուցանիշն է այդքան բան կարող եմ ասել Կնքվելի հնարավոր խաղաղության պայմանագրի խաղաղության օրակարգերի մասին են շարունակ խոսում իշխանություններն իշխանամեր շրջանակները արդյոք Խաչատուրովին դիտարկում են որպես խոչընդոտ հնարավոր այսպես պայմանագրի ստորագրման Ախ միջեշտում խաղաղության պայմանագիր չի կնքվելու ինչ փաստաթուղթ էլ եթե անգամ աստված մի արածի ստորագրվի դա լինելու է պատերազմի փաստաթուղթ դա լինելու է կապիտուլյացիայի փաստաթուղթ եւ իշխանության ջանքն է ամեն անգամ խաղաղություն խաղաղություն բառը շրջանառելը մարդկանց մտքերի վրա ազդել թե իրականում ինչ որ բան որ ստորագրվելու է լինելու է հանուն խաղաղություն իսկ ընդդեմ կապիտուլյացիայի այսօր ոտքի կաննա ցանկացած մարդ դիտվում է այս իշխանությունների կողմից որպես խոչընդոտ վտանգ նույնիսկ մահացած մարդիկ են դիտվում որպես խոչընդոտ վտանգ ինչպես օրերս Նեմեսիսի ուշադրանի շուրջ քննարկում էր Պարոն Մանուկյան ընդդիմությունն ինչ է անում այդ փաստաթղթի ստորագրումը թույլ չտալու համար Ամեն ինչ կարող եմ ասել Օրինակ շաբաթ օրը մեր պատգամավորները լինեիք Տավուշում կամ Ջերմուկում կամ Վայքում շատ ավելի ցցում կլիներ Ինչ արձանագրումներ է կարել ձեր հանդիպումների Ես պետք է անկեղծ ասեմ այս երկու տարվա մեջ առաջին անգամը վերջին 1-2 ամիսը որ ցանկացած բնակավայրում նույնիսկ այն ժամանակ որ մարդիկ անտարբեր էին կամ ամեն մեկը ինքն իր դարտով ցավով մեկուսացած էր այսօր իմ համար ամենա ցցունը ուր գնում ես առաջի բանը որ խոսում են անվտանգության սպառնալիքի մասին է օրերս լոռու մարդիկ գյուղերից մեկում էին եւ գյուղացիներից մեկի խոսքը շատ տպավորիչ չէ շատ ազդեցիկ է որ Թուրքիայից գնալու մտելու է ներտու ինքն ես առաջին անգամ կարող եմ արձանագրել որ հանրության մեջ էլեկտրական անվտանգությունը անվտանգության հարցում լուրջ անհանգստությունը շատ շատ ցցում է դարձել Իմիջիայս մի բան ուզում եմ սրա մասին առաջ եղել ասել նայեք օրերը շատ խոսվեց Նեմեսիսի հուշարձանի մասին եւ Թուրքիայի գործողությունները դիտվեց Նեմեսիսի հուշարձանը բացել երկու արձանագրում պետք է անեն նախ հուշարձան կառուցելու որոշումը Երևանի ավականին ընդունել է այն ժամանակ երբ որ այս իշխանությունները 180 աշյան հակառակ քաղաքականություն էին վարում պետական մակարդակով խոսում էին Թուրքիայի թշնամական ցեղասպան քաղաքականության Արցախյան 44-օրյա պատերազմում ամբողջական ներգրավվածության մասին դեռ ավելին թուրքական ապրանքների ըմբարգոն էր տարածում եւ այդ մտնոլորտում դա այդ մի բան որ հանրության ուշադրությունից դուրս մնաց Չավուշօղլուն խոսում է Նեմեսիսի հուշարձանի մասին Էրդողանի մամլոյ խոսնակը նույն օրը ասում է վարածի մոտավորապես հետեւյալը ինչ է կարծում եք անպատասխան պետք է մեր Թուրքիային ցեղասպանության մեջ մեղադրելը մեղադրելու հարցում մենք չենք կարող լռել այսինքն միայն Նեմեսիսի հուշարձանը չէ ընդհանուր հայոց ցեղասպանության եւ քաղաքականացման միջազգայնացման եւ նույնիսկ Հայաստանում հիշատակման դեմեր է թուրքական ժողագրգռությունը Փաշինյանը եւ Ալեն Սիմոնյանը անդրադարձել էին մեկը ցավ էր հայտնել մեկը նշել էր ինչ կլիներ ասենք կա կամ չկա այդ հուշարձանը ինչ է կարծում կարող է այս օրակարգերի պարագայում գնա նաեւ հուշարձանի ապամոնտաժման հայ ժողովուրդը թույլ չի տա